Սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք Երևան քաղաքի վարչական տարածքում, Շիրակի փողոցում, որտեղ օրերս տեղի է ունեցել սարսափելի հրդեհ։ Բախտի բերմամբ, թե պատահմամբ, մարդկային կորուստներ չունենք, բայց ունենք ահռելի գյուղատնտեսական վնաս և մեծ կորուստներ։ Անասնագոմը այրվել է ամբողջովին, անասնագոմի վրա կար 4000 տուկ խոտ անասնակեր, որը ամբողջովին մոխրացել է, և անասնագոմին կից օժանդակ շինությունում, որտեղ ապրում է երիտասարդ ընտանիք իրանչափահաս դպրոցահասակ երեխաների հետ, լիովին այրվել է։ Ահա այս պահին դուք տեսնում եք այրված տունը, թե ինչ չէ մնացել այդ տնից, և պատկերացնում եք, որ երիտասարդ ընտանիքը այս պահին ինչ վիճակում է գտնվում, բայց ուզում եմ անպայման փաստել, որ շինության տերերը, մեզ ահազանգած քաղաքացիները, անպայման իրենց շնորհակալությունը և գոհունակությունն են հայտնում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան աշխատակիցներին, հրշեջներին, փրկարարներին, ովքեր գրեթե մի ողջ օր, նաև գիշերը հերթապահել են, քանի որ հրդեհը չէր անջատվում և հնարավոր չէր հրդեհաշիջման աշխատանքները հնարավորինս արագ իրականացնել, նրանք ջանք ու եռանդ չեն խնայել, որպեսզի հրդեհը ժամանակին մարվի, սակայն քանի որ հասկանալի է խոտը չոր էր և հրդեհի համար պարարտ հող էր, կարելի է այսպես ասել, ուրեմն հրդեհը դժվար պայմաններում մի քանի ժամ տևած գործողությունների արդյունքում է մարվել, բայց փրկարարները 911-ի աշխատակիցները գիշերը հերթապահել են, որպեսզի առավել վնասներ չլինի, և ծուխը, ահա դուք տեսնում եք, դեռ արդեն օրեր անց դեռևս ծուխը ծխում է։ Ինչից է առաջացել հրդեհը? Հրդեհը առաջացել է համայնքային իշխանությունների, բայց ոչ Երևան քաղաքի իշխանությունների, այլ Կողքի գյուղական համայնքի իշխանության, Կողքի գյուղական համայնքի ղեկավարության անփութության հետևանքով, ես այսպես եմ ասում, սրանք իմ խոսքերն են, որովհետև նրանք տեսնում եք, ահա այս առուն միշտ փորձել են մաքրել, որպիսի առվի ջուրը կարողանա օգտագործվել որպես ոռոգման ջուր, և երբ որ չոր խոտ է աճում և ինչ-որ մեջ է աղպ է լինում, այդ աղպը միշտ հեռացնում են այրման տարբերակով, այս անգամ ևս օգտագործել են այրումը, փաստենք, որ հրդեհից հետո, այսինքն նորից մաքրման աշխատանքներ կարիք չի եղել, որ իրականացվի, որովհետև այրված հողը արդեն մաքուր է եղել և առուն սկսել է ամբողջովին իր լիազորությունները, այսպես ասած, իրագործել, առուն հոսում է նորմալ և ոռոգում է Կողքի դաշտերը, որոնք որ պետք է ոռոգեր։ Սակայն փաստում ենք այն հանգամանքը, որ վառելով, այրելով այդ չոր խոտը, փորձելով մաքրել առուն, ահռելի վնաս է հասցվել սեփականատերերին, ովքեր իրենց առօրյան, իրենց կենցաղային խնդիրները, կենսական պահանջները փորձում են հոգալ անասնապահությամբ, և այս պահին նրանք ահռելի վնաս ունեն, միայն 4000 տուկ անասնակերը, չոր խոտի այրվելը արդեն մեծ վնաս է, անասնագոմում եղել են կենդանիներ, և Կողքի շինության աշխատակիցները, ովքեր որ աշխատակիցների տունը, ովքեր որ այս պահին անօթևան են մնացել հրդեհի հետևանքով, և Հայաստանի Հանրապետության իշխանությունը, տվյալ պահին տեղական ինքնակառավարման մարմինները պարտավոր են հնարավորինս շուտ միջոցներ ձեռնարկել, պարզելու հատուց վնասի չափը, և պետությունը պարտավոր է փոխհատուցել այս հրդեհի հետևանքով առաջացած վնասները։ Նշեմ, որ իրավունքի և արժեքների գերակայություն, իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը և Երևանի այլ ընտրանքային քաղաքապետարան նախաձեռնությունը ևս հետամուտ են լինելու, թե ինչպես կընթանա փոխհատուցման, նախ վնասի
վնասի չափերը բացահայտելը և փոխհատուցման գործընթացը։ Սիրելի հայրենակիցներ, մենք ունենք իրավունքներ։ Յուրաքանչյուր իշխանավոր, յուրաքանչյուր իշխանություն, յուրաքանչյուր բարձրաստիճան չինովնիկ պարտավոր է իրականացնելու մեր շահերից բխող, մեր իրավունքները պաշտպանող և մեզ չվնասող գործառույթներ։ Եթե այդ գործառույթները, անգամ եթե այդ գործառույթները բխում են քաղաքացիների շահերից, բայց վնաս են պատճառում անփութության հետևանքով, նրանք պարտադիր են փոխհատուցել և պատճառված վնասները գոնե մասնակիորեն բավարարել։ Այս ամենի մասին սա նախնական տեղեկություններ, հետագա գործունեության մասին մենք էլի եթերում կտեղեկացնենք և վստահենք, որ յուրաքանչյուր պայքար, որը մղվում է հանուն իրականության, արդարության, պետք է ունենա իր արժանի արդյունքը։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդիվ և կտեղեկացնենք կոնկրետ այս հրդեհի հետևանքով առաջացած վնասների փոխհատուցման գործընթացի մասին քիչ ավելի ուշ, մի քանի օր անց։